Դիանա Գրիգորյանի «Գոյամարդ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են և վերջին զարգացումները ցույց են տալիս, որ հերոսները հասել են իրենց դիմադրության սահմանին, և այդ բոլոր հերոսները դարձել են հունանի տարիներով թաքցրած որոշումների հետևանքների կրողները։ Եթե նախկինում թվում էր, թե յուրաքանչյուր կերպար ունի իր առանձին պատմությունը, ապա հիմա պարզ է դառնում, որ բոլոր ճանապարհները մի կետի են տանում անցյալում կատարված այն ողբերգությանը, որի մասին ճշմարտությունը վերջապես սկսել է բացահայտվել։ Ամենացավոտ տեսարաններից մեկն անկասկած Լեոյի գիծն է։ Լեոն միշտ ներկայացվել է որպես ուժեղ, համառ, պայքարող երիտասարդ։ Նա կարող էր կռվել, սխալվել, զայրանալ, բայց երբեք չէր կոտրվում։ Սակայն վերջին բացահայտումներից հետո առաջին անգամ երևում է, որ նրա ներսում իրական փլուզում է սկսվել։ Երբ նա խմած գնում է հոր գերեզմանի մոտ, ու դա պարզապես հուզական տեսարան չի, դա մի մարդու ճիչ է, ով տարիներ շարունակ ապրել է հարցերով։ Եվ հիմա, երբ պատասխանները սկսում են երևալ, չի կարողանում ընդունել դրանք։ Պատկերացրեք այդ պահը՝ գիշեր, լռություն։ Որդին նստած է հոր գերեզմանի մոտ։ Այն երեխան, ով վաղուց կորցրել է հորը և չի հասկանում, թե ինչու։ Լեան գիտակցում է, որ իր հայրն է եղել այդ երեխայի մանկությունը խլողը, այդ երեխայի բոլոր դժվարությունների ու դժբախտությունների սկիզբը։ Բայց Ավոն ժամանակին հասնում է և օգնում Լեոյին ուղղակի տուն հասնել։ Նա գտնում է Լեոյին այն պահին, երբ վերջինս ամենախոցելի վիճակում է։ Եվ շատ հետաքրքիր է, որ Ավոն չի սկսում քարոզել, խրատներ տալ, նա պարզապես տանում է տուն։ Երբեմն ամենամեծ օգնությունը հենց դա է լինում, ոչ թե բառերը, այլ ներկայությունը։ Ավոն կարծես հասկանում է, թե ինչ է ապրում Լեոն, որովհետև ինքն էլ տարիներ շարունակ ապրել է կորստի, զայրույթի և անարդարության զգացողության հետ։ Մյուս կողմից Արամի կերպարը սկսում է էլ ավելի հետաքրքիր զարգացումներ ստանալ։ Արամը փորձում է օգնել Լեային։ Սա շատ կարևոր է, որովհետև նա կարող էր օգտվել իրավիճակից։ Իհարկե, Լեան հիմա գտնվում է այն վիճակում, որ բացի Լեոյի օգնությունից պատրաստ չէ ընդունել որևէ մեկի օգնությունը, բայց Արամը փորձում է։ Լեայի մերժումը հասկանալի է։ Լեան հիմա այնպիսի հոգեվիճակում է, երբ ոչ մեկին չի վստահում։ Նա կորցրել է վստահությունը մարդկանց նկատմամբ։ Նրա համար հիմա դժվար է հավատալ, որ որևէ մեկը կարող է անկեղծ լինել։ Նույնիսկ նրանք, ովքեր փորձում են օգնել։ Հենց սա է հունանի գործողությունների ամենամեծ հետևանքը։ Նա ոչ միայն տարիներ առաջ է ինչ-որ ճակատագրեր փոխել, այլ հիմա շարունակում է քանդել մարդկանց ճակատագրերը։ Եվ թվում է, թե յուրաքանչյուր կերպար իր ձևով վճարում է այդ գաղտնիքի գինը։ Գրիշոյի գիծը գնալով ավելի շատ հարցեր է առաջացնում։ Հարսանիքից հետո շատերը սպասում էին, որ նա ամբողջ ուշադրությունը կնվիրի Մանանին։ Նա կփորձի ամրացնել իրենց հարաբերությունները, հատկապես հիմա, երբ Մանանը ծանր վիճակում է և բազմաթիվ հարցերի պատասխաններ է փնտրում։ Բայց փոխարենը հեռուստադիտողները տեսնում են, թե Գրիշոյի գիծը ինչ հետաքրքիր զարգացումներ է գտնում։ Նրա կյանքում հայտնվում է մեկ այլ կին, որի հետ ուղղակի ժամանակ է անցկացնում։ Դեռ պարզ չէ, թե այդ հարաբերություններն ինչ բնույթ կկրեն։ Գուցե դա պարզապես ընկերական շփում է, ինչը կասկածելի է։ Բայց սերիալային տրամաբանությունը սովորաբար նման տեսարանները պատահական չի ներկայացնում։ Եվ հենց այստեղ է առաջանում վտանգը։ Մանանը վերջին շրջանում բազմաթիվ հարվածներ է ստացել։ Նա պայքարում է ընտանիքի, սիրո, անցյալի և ներկայի միջև։ Եթե նա զգա, որ Գրիշոն հեռանում է իրենից, դա կարող է դառնալ հերթական ծանր հարվածը։ Հատկապես, եթե մի օր պարզվի, որ Գրիշոն կրկին ինչ-որ բան թաքցնում է իրենից։ Մանանը միշտ պատրաստ է եղել հասկանալ մարդկանց, բայց նա նաև այն մարդկանցից է, որոնք չեն ներում դավաճանությունը։ Ուստի, եթե Գրիշոն իսկապես սկսի վտանգավոր խաղ խաղալ, նա կարող է կորցնել այն մարդուն, որի համար այդքան պայքարել էր։ Ընդհանուր առմամբ, սերիալում հիմա գրեթե բոլոր հերոսները կանգնած են ճակատագրական ընտրության առաջ։ Լեոն փորձում է հաղթահարել հոր մասին ճշմարտությունը, Լեան փորձում է հասկանալ ինչպես ապրել այդ ճշմարտության հետ, Ավոն փորձում է պաշտպանել իր հարազատներին, բայց դեռ չի հրաժարվել իր սեփական պայքարից։ Գրիշոն քայլում է մի ճանապարհով, որը կարող է լուրջ հետևանքներ ունենալ իր համար, և այս ամենի ֆոնին ամենամեծ հարցը մնում է նույնը.
Արդյոք ճշմարտությունը վերջապես կազատի մարդկանց, թե այն միայն նոր ցավ ու նոր բաժանումներ կբերի, որովհետև գոյամարտում յուրաքանչյուր բացահայտում ոչ թե վերջակետ է դնում պատմությանը, այլ սկսում է նոր և ավելի բարդ պայքար, այնպես որ մինչ բացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք միանալ մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու-բիզնեսյան անցուդարձի, նոր հեռուստասերիալում տեղի ունեցող փոփոխությունների մասին և ոչ միայն: Գրեք նաև, թե ինչ եք կարծում Մանանը տեղեկանալու Գրիշոյի քայլերի մասին ու ինչ է կատարվելու դրանից հետո: